Ես քեզ եմ ասում դալիճում։ Հենա պայք ես էլ, արա, ես անվտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում։ Ընդմիջում, Անթացքում Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի խմբակցությունները ամբողջ պարտության բեռը փորձում են բարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Հիմա ես ուզում եմ ուղակի թվերով արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել վերջին 30 տարում, որպեսզի սայլը տեղից շարժվի։ 1990 թվականին Հայաստանի Հանրապետության բնակչության թիվը եղել է 3.5 միլիոն։ 2018 թվականին եղել է 2.9 միլիոն։ Շուրջ 550 հազարով պակասել է։ Դա այդ ժամանակ ես ուզում նշեմ, որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ չէր։ Այսինքն Հայաստանի բնակչության թիվը ֆիքսենք, որ ձեր երկուսի ղեկավարների շնորհիվ կամ պատճառով պակասել է 550 հազարով։ Ադրբեջանի բնակչության թիվը 1990 թվականին եղել է 7 միլիոն։ Արդեն 2018 թվականին Ադրբեջանի բնակչության թիվը 10 միլիոն է։ Այսինքն Ադրբեջանի բնակչության թիվը աճել է ավելի քան 3 միլիոնով, իսկ մեր բնակչության թիվը պակասել է 0.5 միլիոնից ավելով։ Այս ընթացքում Ադրբեջանը զինել է իր բանակը, երբ մենք գնում էինք 90-ականների կամ 80-ականների զենքեր, Ադրբեջանը գնում էր ժամանակակից սպառազինություն, անօթաչու սարքեր։ Երբ մենք արդեն պատերազմի ժամանակ դուրս էինք բերում 1 տանկ, Ադրբեջանը դուրս էր բերում մեր դիմաց 10-20 տանկ։ Երբ մեր սահմանին կանգնած էր մեր զինվորը, ամեն թվով 1 զինվորի դիմաց կանգնած էին 10-ից ավել ադրբեջանցիներ, թուրքեր, վարձկաններ։ Հիմա այս ամեն ինչը մենք պիտի իրար հետ քննարկենք, հասկանանք, մենք ինչ ենք սխալ արել։ Թե պետքա շարունակ մեղադրենք իրար։ Եթե մեղադրելով լինի, մենք փաստերով, թվերով մի քանի անգամ շատ կարանք ձեզ մեղադրենք ձեր քաղաքական թիմերի առաջնորդներին։ Բազմիցս այդ թվեր ենք նշել, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին 10 անգամ ավելի շատ զենք է գնվել։ Ինչու՞ չեք արձագանքում։ Արձագանք եք։ Ինչու՞ չեք արձագանքում, ինչու՞ չեք ասում, որ ձեր կառավարման, ձեր առաջնորդների կառավարման տարիներին ահռելի արտագաղթ է եղել։ Ու դուք, ինչպես վարչապետը նշեց, դրան նույնպես արձագանք չեղա, որ բազմիցս գնացել եք դրսում, բանակցել են տարածքներ տալու մասին, եկել ենստեղ ոչ մի թիս հող տալու մասին խոսած, թշնամիա եւ այլն դաշնակցական երկերով, բան, տենց պաթոսի մեջ մեր ժողովրդին պահել եք ու տենց տպավորություն ա ստեղծվել, որ մեր բանակը ամենահզորն ա եւ որևէ ուժ չի կարող մեր բանակին հաղթի։ Այն դեպքում, երբ որ մեր բանակի թիվը պակասել է, 2018 թվականին մենք ունեցել ենք 2 անգամ պակաս ժամկետային զինծառայող, քան դրանից 10 տարի առաջ։ Ավելի ստույգ ասեմ, այս թվերի մասին չի խոսացվել, բայց պետք է խոսանք, որպեսզի հասկանալի դառնա, թե ինչ է տեղի ունեցել, որտեղ մենք միշտ ասել ենք, վայ, մեր խնդիրների մասին չխոսանք, թշնամին չիմանա, չուրախանա, բայց ոնց պարզվեց, թշնամին ամեն շատ լավ ֆիքսել ու իմացել է։ Արցախի գյուղերի մասին, որ խոսում եք, Արցախում գյուղեր ենք ունեցել, դրա մասին գաղտնիք չի, որ մարդը մահացել, այդ գյուղը մեր տղամարդ չի եղել, որ փոսը փորի, կողքի գյուղից են բերել։ Բայց դրա մասին խիչ ենք խոսացել, խիչ ենք ասել, որ մեր սահմանապակ գյուղերը դատարկվում են։ Կամ Facebook-յան գրառում եք հանում բերում, խիչ եք ձեր, պարոն Գեղան Մանուկյան, ձեր Facebook-յան գրառումը հանեք բերեք, որ Հանրապետության բնակչության 52%-ին, ովքեր ձայն են տվել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, վիրավորել եք։ Բայց գրառումը բերեք, ցույց տվեք, ասեք, ես վիրավորել եմ Հայաստանի բնակչության մեծամասնությանը։ Բերեք ցույց տվեք այդ գրառումը։
Թե առիթից օգտվում եք, որ վարչապետը մեզ կոչ արի, ասել է մենք պետք է մենք կորոպտության սահմաններում, չպետք է գնանք վիրավորանքների, չպետք է տանք մեկի գլուխը ջարդենք։ Մեզ մի րոպե լռություն։ Մեզ մեր վարչապետը կոչ արել եւ դա Ջուֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղու վերականգնման մասին է եւ հույս ունենք այդ աշխատանք ավարտել 2-3 տարվա ընթացքում իհարկե պետք է աշխատել, որ մեր պայմանավորվածությունները ինչպես կան հստակ արձանագրվեն։ Ուզում եմ նաև անկեղծորեն ասել, որ որոշ փորձագետներ կարծիք են հայտնում, թե այս նախագիծը կարող է շահեկան չլինել Վրաստանի համար։ Ես նկատի ունեմ երկաթուղային հաղորդակցության բացումը։ Պիտի կտրականապես չհամաձայնվեմ այս դիրքորոշման հետ, որովհետև եթե Ջուֆայով բացվի Հայաստան, Նախիջևան, Իրան, Իսլամական Հանրապետություն երկաթուղին, կունենանք Պարսի ծոծ, Սևծով ամենաարդյունավետ եւ օպտիմալ երկաթուղային հաղորդակցությունը, եւ այդ երկաթուղին կանցնի Իրանի, Ադրբեջանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով, դառնալով ոչ միայն տնտեսական զարգացման, այլև տարածաշրջանային անվտանգության եւ կայունության կարեւորագույն գործ։ Հարգելի գործընկերներ, շարունակելով տրանսպորտային հաղորդակցության թեման, գոհունակությամբ պետք է նշեմ, որ այս տարի Հայաստանի եւ Վրաստանի միջև ուղիղ կանոնավոր չվերթներն ու ուղևորափոխադրումները աճ են գրացել, ավելացել են նաեւ բեռնափոխադրումները։ Այս ուղղություններով կշարունակենք հավելյալ ջանքեր գործադրել հետագա կայունաճն ապահովելու համար։ Այս համատեքստում ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծել երկաթողային տրանսպորտային համագործակցության ընդլայնման եւ այս ճանապարհով եւս ուղևորափոխադրումների եւ բեռնափոխադրումների հետագա ավելացման հնարավորությունը։ Հայաստանը եւ Վրաստանը համագործակցության մեծ փորձ ունեն էներգետիկ ոլորտում։ Վրաստանը որպես տարածքի երկիր մեծ դեր ունի նաեւ դեպի Հայաստան էներգառեսուրսների հուսալի եւ անվտանգ մատակարարման առումով։ Կարեկացնեմ, որ հայկական կողմը պատրաստ է աջակցել Հայաստան-Վրաստան բարձր լարման էլեկտրահաղորդման օդային գծի գործող շինարարական համաձայնագրի բոլոր տեխնիկական հավելվածների մշակման ու ստորագրմանը, ինչպես նաև Հայաստանի հյուսիսում նոր ցանցերի եւ հաստատուն հոսանքի փոխարկիչ կայանի շինարարական աշխատանքների մեկնարկին։ Մեր երկրները մեծ ներուժ ունեն ընդլայնելու համագործակցությունը թվայնացման, հեռահաղորդակցության, բարձր տեխնոլոգիաների, կիբերանվտանգության, փոստային ծառայությունների եւ ստարտափերի ոլորտում։ Մենք մեր վրաց գործընկերներին առաջարկում ենք ուսումնասիրել Վրաստանում թումող ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի մասնաճյուղ բացելու հնարավորությունը։ Խոսելով առողջապահության ոլորտում համագործակցության մասին, պետք է նշեմ, որ համավարակի սկզբից ի վեր Հայաստանն ու Վրաստանը ակտիվ համագործակցում է։ Փորձի փոխանակման շնորհիվ մեզ հաջողվեց մի շարք կանխարգելի